Այսօր հակակոռուպցիոն դատարան էր եկել Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ Փակbaşնետերական ընկերության նախկին գլխավոր տնօրենի տեղակալ խորհրդի անդամ Հայաստանի Հանրապետության զինվորական դատախազության հատկապես կարևոր գործերով նախկին քննիչ Նարեկ Ամբարյանը։ Պարզվում է, որ նա հայտնվել է մեղադրյալի աթոռին, մասնավորապես վերջինիս հետ ևս 5 անձ հայտնվել են մեղադրյալի աթոռին առանձնապես խոշոր չափերի գույք նպատակ ունենալու թաքցնելու փողերի լվացման քրեական վարույթի շրջանակներում։ Մասնավորապես դատական տեղեկատվական համակարգից տեղեկացանք, որ Նարեկ Ամբարյանին մեղադրանքի առաջադրվել այն բանի համար, որ նա 2014 թվականի հուլիսի 1-ից հանդիսանալով Զանգեզուր պղնձամոլիբդենային կոմբինատ Փակbaşնետերական ընկերության գլխավոր տնօրենի առաջին տեղակալ, ինչպես նաև 2018 թվականի մարտի 1-ից խորհրդի անդամ ի պաշտոն է իր կարգադրիչ եւ այլ լիազորություններն իր, ինչպես նաև ուրիշի անձանց օգտին օգտագործելու նպատակով օգտագործել է ՓԲ ընկերության շահերին հակառակ, որի արդյունքում ընկերության համար առաջացել են ծանր հետևանքներ։ Հավելենք, որ 2020 թվականին է հետքը հրապարակել էր, որ Հագարի 2 անվամբ հեկ շահագործող Հակարի ՍՊ-ի ընկերության բաժնետեր է Անահիտ Ղալթախչյանը, որը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի գլխավոր տնօրենի առաջին տեղակալ Նարեկ Ամբարյանի կինն է։ Նշենք, որ Ամբարյանը նախկինում եղել է Հայաստանի Հանրապետության զինվորական դատախազության հատկապես կարևոր գործերով քննիչ։ Անահիտ Ղալթախչյանը Հակարի ընկերությունում ունի ևս 25% բաժնեմաս։ Առնու լրատվականը փորձեց նախ առաջինը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատից հասկանալու համար, թե Նարեկ Ամբարյանը այժմ կոմբինատի հետ որևէ առնչություն ունի, թե ոչ, ի պատասխան պահանջեցին գրավոր հարցում կատարել։ Իսկ հադատանի բակում մի քանի հարցեր ուղեցինք անձամբ մեղադրյալ Ամբարյանին, սակայն վերջինս բավականին լարված ու արագ շտապեց մեքենան, հրաժարվելով պատասխանել որևէ հարցի։ Ես ներկայանամ ժողովուրդ օրաթերթից քննարկում։ Ոչ մի բան չեմ մեկնաբանում։ Ինչու եք դուք եկել դատարան, մեղադրյալի կարգավիճակ ունեք։ Ոչ մի բան չեմ մեկնաբանում։ Ինչու։ Մենք ուզում ենք Կներեք, ոչինչ չեմ ուզում մեկնաբանել։ Չեք ուզում ասել օրինակի համար, թե Ոչինչ չեմ ուզում։